Պարոն Վարդանյան, Սահմանադրական դատարանի վերջին որոշման անդրադառնանք ապօրինի գույքի բռնագանձման հետ կապված, ինչ կարող ենք ենթադրել, այսինքն ստացվում է, որ իշխանությունը այն բոլոր քրեական գործերը, որոնք հարուցել է ապօրինի գույքի հետ կապված, հնարավոր է ինչ-որ պահի վերանայելի, որտեղ որոշ առումով դա հակասահմանադրական օրենք է համարվում։ Ոչ, Սահմանադրական դատարանը օրենքը հակասահմանադրական չի համարել։ Սահմանադրական դատարանը երկու կարգավորումներ մեկնաբանել է եւ ըստ էության իրավագիտար պրակտիկային հուշել է հետեւյալը, որ այս կանոնակարգումների պարագայում դուք պետք է առաջնորդվեք այն մեկնաբանությամբ, որը տվել է Սահմանադրական դատարանը։ Սահմանադրական դատարանը հրապարակել է միայն եզրափակիչ մասը, ամբողջական տեքստը, որ հասանել կլինի հիմնավորումներով, նոր հնարավոր կլինի պատասխանել մնացած հարցերին։ Սահմանադրական դատարանը ապօրինի ծագում ունեցող գույքի մասին օրենքը հակասահմանադրական չի ճանաչել։ Այն տվել է մեկնաբանություններ, որը վերաբերում է օրենքում առկա երկու խումբ կարգավորումներին։ Պարոն Վարդանյան, Սահմանադրական դատարանը փաստորեն նեղացրել են գույքերի շրջանակը, որոնք կարող են անցնել այս օրենքով եւ խոսքը միայն հանցանքի հետ կապ ունեցող գույքի մասին է եւ պաշտոնը զբաղեցնելուց հետո ձեռք բերված գույքի մասին։ Արդյոք չի նշանակում, որ բազմաթիվ գործեր, որոնք կան այս պահին, ուղղակի փլվելու են դատարանում։ Ցանկացած գործ պետք է ուսումնասիրել կոնկրետ հանգամանքների շրջանակներում, Սահմանադրական դատարանը չի նեղացել գույքի շրջանակը, Սահմանադրական դատարանը նման գործառույթ ունի, Սահմանադրական դատարանը մեկնաբանել է այդ կանոնակարգումները եւ ըստ էության իրավագիտար պրակտիկայի շրջանակներում տվել է դիրքորոշում, որով պետք է առաջնորդվի իրավագիտարը։ Այսինքն, եթե 91 թվականից սկսած մարդը պաշտոն է զբաղեցրել եւ որոշակի գույքի է տիրապետում, բայց պաշտոն չունի այս պահի դրությամբ, այդ մարդու գույքը ենթակա է բռնագանձման։ Տեսեք, խոսքը վերաբերում է նախ ցանկացած առանձին դեպք, ընդհանրացումներ չեն կանում, առանձին ուսումնասիրությունների կարիք ունի։ 1. Երկրորդը, հիմքում օրենքի սկզբանը դրվել է հետեւյալը. գույքը ի սկզբանե պետք է ապօրինի ծագում ենթադրի։ Եթե ապօրինի ծագումը առկա է եւ այդ ծագումը փոխկապակցված է անձի կողմից, որ անհամատեղելի պաշտոն է զբաղեցրել ծավալած ապօրինի գործունեության հետ, ապա այդ գույքը պետք է վերադարձի իրական սեփականատիրոջը։ Բայց ել եմ ասում, որովհետեւ կարողանանք մենք վերջնական դիրքորոշում արտահայտենք Սահմանադրական դատարանի կողմից կայացած որոշման մասին, մենք պետք է ունենանք ամբողջական տեքստ, որտեղ Սահմանադրական դատարանի որոշումը առաջի բառից մինչև վերջին վերջակետ դիտարկվում որպես մեկ միասնական փաստաթուղթ եւ այդ շրջանակներում է պետք է ուսումնասիրել դեռ եզրափակիչ մասից զատ այլ մասերը, հիմնավորումները, պատճառաբանական մասը հրապարակված չի, հրապարակվի խոսենք։ Ապօրինի գույքը հնարավոր կլինի ամբողջությամբ բռնագանձել։ Այստեղ Սահմանադրական դատարանը տվել է որոշակի չափորոշիչներ, որոնցով պետք է առաջնորդվեն իրավագիտարները այդ գույքը իդենտիֆիկացնելու եւ այն սուբյեկտներին իդենտիֆիկացնելու, որոնք ընկնում են այս օրենքի ազդեցության ներքո։ Պարոն Վարդանյան, եւ մի հարց էլ վարչապետը խոսեց երթվյալ ատենակալների ինստիտուտի ներառման մասին, բայց մենք մի քիչ դժվարությամբ ենք պատկերացնում, օրինակ ովքեր կարող են լինել երթվյալ ատենակալների, ինչ ազդեցություն կարող են ունենալ դատական գործերի քննության վրա։ Երթվյալ ատենակալների մասնակցության տարբեր մեխանիզմներ կան տարբեր երկրներում, առավել զարգացած համակարգ գոյություն ունի Միացյալ Նահանգներում, անգլոսաքսոնական համակարգում, բայց եվրոպական իրավական համակարգերը, մասնավորապես Ֆրանսիայի, Գերմանիայի համակարգը եւս ենթադրում է նմանատիպ ինստիտուտների առկայությունը։ Խոսքը վերաբերում է այն դեպքերին, եթե դասական մեծ Ամերիկայի Միացյալ Նահանգների օրինակն ենք փորձում վերլուծել, ապա այստեղ երթվյալները ընտրվում են կողմերի կողմից, տարբեր նահանգներում տարբեր կանոնակարգումներ կան իհարկե, բայց նրանք որոշում են բացառապես անձի մեղավորության համամեղության հարցը։ Նրանք են իրականացնում այդ մասով արդարադատություն։ Մնացած հարցերը ըստ էության կարգավորում է դատարանի կողմից, այսինքն դատավոր միշտ ներկայ է գտնվում, երբ որ կա երթվել ատենակալների ինստիտուտ, որոնք որպես կանոն չպետք է նախկինում դատված լինեն, չպետք է որոշակի փոխկապակցություն ունենան կողմերի հետ, բայց սա քննարկում է, որ իրավաչափը են կարելի է ծավալել հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ 1995 թվականի խմբագրությամբ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մեջ ըստ էության
ոչ թե նախատեսում էր, այլ սահմանում էր հնարավորություն երկրորդ ատենականների մասնակցությամբ դատավարություն իրականացնել։ Նոր քննարկում չի սա 95 թվականի սահմանության մեջ առկա ձևակերպում ա եղել, թեև եթե վերադառնանք Հայաստանի պատմությանը, ապա մենք ռուսական կայսրության գոյության վերջի շրջանում են եղել երկրորդ ատենականների դատարաններ, որոնք բավականին արդյունավետ են գործել, եթե ուսումնասիրենք միջհեղափոխական շրջանային դատարանները, ապա կտեսնենք, որ արդարադատության մատչելիության եւ արդարադատության իրականացման տեսանկյունից նրանք որոշակի առումով արդարացրել են իրենց գոյությունը, բայց ամեն ինչ կախված է նաեւ նրանից, թե ինչ մոդել, նախ առաջինը պետք է որոշի ժողովուրդը, որտեղ դա սահմանադրություն սահմանական կարգավորումներ պահանջող գործընթաց է, երկրորդ պետք է հասկանանք ինչ մոդելով ենք առաջնորդում եւ այդ մոդելը ինչին է հանգեցնում։ Խորհրդարանական ուժերի մոտ առանձնահատուկ ագրեսիա է նկատվում, շատ գործիչներ, փորձագետներ կարծում են, որ դա կապված է Սահմանադրական դատարանի վերջին որոշման հետ, երեք արդեն փողոց էին փակել, ես խնդրեմ ձեր կարծիքը։ Գիտեք, անձը իր գույքը, հատկապես ապօրին ձեռբերած գույքը, սովորաբար ձգտում է պաշտպանել բոլոր հնարավոր միջոցներով։ Չեմ ուզում նման մեկնաբանություններ անել, բայց ամենայն դեպս ես բազում դեպքերում ասել եմ, հիմա էլ պետք է ասեմ, ես զարմացած էի, զարմանում եմ եւ շարունակելու եմ զարմանալ մեր ընդդիմադիր այն գործընկերների վարքագծի վրա, որոնք ապօրինի ցակում ունեցող գույքի մասին օրենքը ամբողջությամբ սկսած սահմանումներից ավարտված եզրափակիչ եւ անցումային դրույթներում վիճարկել են Սահմանադրական դատարան, ըստ էության վիճարկելով այդ ինստիտուտը որպես այդպիսին։ Ճանաչվի հակասահմանադրական, պետությունը արդեն իրենց ավելի մեծ չափով փոխհատուցում է տալիս, տալու քան այն գույքը, որ բռնականցվել է։ Իրանք մեխանիզմներում հակասահմանադրական օրենքը չի ճանաչվել։ Օրենքը հակասահմանադրական չի ճանաչվել։ Սահմանադրական դատարանը կարա ընդունի 3 տեսակի որոշում։ Ամբողջությամբ համապատասխանում է կարգավորումը սահմանադրության առանց մեկնաբանության, վաճառաբանությունները հաշվի առնելով իհարկե, համապատասխանում է Սահմանադրական դատարանի կողմից տրված մեկնաբանությունների շրջանակներում եւ չի համապատասխանում։ Այսինքն չհամապատասխանելու վերաբերյալ որոշում մենք չունենք։ Մոռացեք այդ խոսակցությունները, հանկարծ չգնեք մանիպուլյացիոն դաշտ, որ Սահմանադրական դատարանը հակասահմանադրական է ճանաչել։ Բայց Սահմանադրական դատարանի սահմանադրական գործառույթն է նաեւ ապահովել սահմանադրական կանոնակարգումների այնպիսի մեկնաբանություն, որը հնարավորություն է տալիս ձևավորել միասնական պրակտիկա եւ ապահովել այդ միասնական պրակտիկայի շրջանակներում նաեւ սահմանադրության գերակայությունը եւ սահմանադրությամբ ամրագրված այլ նորմերի կատարումը։ Ըստ էության Սահմանադրական դատարանը առաջնորդվել այդ ճանապարհով, բայց եւս մեկ անգամ պետք է ասեմ, մինչեւ մենք չտեսնենք ամբողջական տեքստը Սահմանադրական դատարանի որոշման, չեն կարող ընդհանուր պատվիրացում կազմել Սահմանադրական դատարանի պատճառաբանության վերաբերյալ։ Պատճառաբանությունը սա շատ ավելի կարևոր է, քան եզրափակիչ մասը։